Մյունխենյան այցից հետո Հայաստանում նոր թափով կգեներացվեն հակառուսական տրամադրություններ եւ փորձ կարվի հիմնահատակ փչացնել Մազից կախված հայ-ռուսական հարաբերությունները Ռուսաստանին վերջնականապես դուրս մղելով Հայաստանից։ Իշխանական ախտյուրներն ասում են, որ նման պահանջ է դրել Արևմուտքը, ինչի դիմաց խոստացել են Սանձել Ադրբեջանի ռազմական կրտումները։ Դա էր պատճառը, որ Փաշինյանը Մյունխենի այ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ հերթական անգամ կրկնեց. «Վաղուց եմ ասել, Ուկրաինայի հարցով Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցը չէ, սա մեր անկեղծ դիրքորոշումն է»։